նշելդ 300-ից ավելի, բայց հրապարակվեց փաստաթուղթ, որ շատ էլ 1000-ից ավելի անհետ կորած։ Ուրեմն մենք անհետ կորածներ 1000-ից ավել ունեցել ենք նոյեմբերի դրությամբ, եւ հետագայում ԴՆԹ հետազոտությունների արդյունքում անհետ կորածների դերը հայտնաբերվեց եւ նրանք անհետ կորածների ցուցակից անցան զոհվածների ցուցակ, շուրջ 800 մի փոքր ավել անհետ կորածներ, նրանց մարմինները Հայաստանում էին, անձերը նույնականացվեց եւ հուղարկավորվեցին, այդ պատճառով այս պահին անհետ կորածների թիվը շուրջ կամ շուրջ չէ, սա կոնկրետ կասի։ Հասարակական այստեղ նշվում է նաև, մինչև դուք թիվը կհստակեք, 275 անհետ կորած ունենք այս պահին։ Հասարակական այստեղ նշվում էր, որ վարչապետի պաշտոնակատարը խորհրդանում անհետ կորածների թիվը հրապարակել էր ապրիլի 6-ին, իսկ զինծառայողների ապահովագրության հիմնադրամում դա տեղադրվել էր արդեն ապրիլի 14-ին, այսինքն 6-օրվա տարբերությամբ, 8-օրվա տարբերությամբ հնարավոր էր միանգամից այդքան շատ մասում կան։ Ես ձեզ բացատրեցի պատճառը, որն է հիմնադրամը հրապարակում է այն թիվը, ում հիմնադրամից աջակցություն է տրամադրվել, ամսական 300 000 դրամ այն ժամանակահատվածի համար, երբ մեր զինծառայողները անհետ կորած են եղել։ Դրա համար այդ թիվը մեծ է, այդ թիվը մենք մի պահ կգա, որ անհետ կորած կա, միգուցե այլևս չունենանք, բայց այդ թիվը մնալու է 1000-ից ավել, որ այդքան մարդ ստացել է աջակցություն ամսական 300 000 դրամ։ Դա չի նշանակում, որ այս պահին մենք ունենք այդքան անհետ կորած։ Նախորդ կառավարության նիստի ընթացքում պաշտպանության նախարարությունը մի նախագիծ էր բերել։ Ներողություն եմ հայտնում Արտ Ակուստի համար, ես արսակուրթի մեջ եմ։ Այն չէ, ես որովհետև անհետ կորածների ծնողները հանդիպում են խնդրել։ Այնուամենայնիվ շարունակեմ, նախորդ կառավարության նիստի ընթացքում պաշտպանության նախարարությունը նախագիծ էր բերել, որով անհետ կորածներին տրամադրվող ամսական 300 000 դրամները 6 ամսից դարձան 9 ամիս։ Եվ նույն նախագծում նշվում էր, որ մինչև նախագիծը կառավարությանը ներկայացնելու պահը հիմնադրամին 4 անհետ կորած զինծառայողի համար է հատուցման համար փաստաթղթեր ներկայացվել եւ տվել։ Մինչդեռ զինծառայողների ապահովագրության հիմնադրամում այդ պահի դրությամբ 17-ը կար։ Իսկ այս տարբերությունը ո՞նց կբացատրեք։ Գնանք, ուրեմն զինծառայողների ապահովագրության հիմնադրամը ունի կարգ, թե ինչպես են անհետ կորածները ստանում աջակցություն։ Նրանք դա դատական կարգով, երբ որ զինծառայողը համարվում է անհետ կորած, նրանք դիմում են հիմնադրամ ծնողները եւ ստանում են նույն փոխհատուցումը, ինչ որ զոհվածը, այսինքն 10 միլիոն դրամ միանվակ եւ ամսական 200 000 կամ միջև 300 000 կախված իրենց կոչումից։ Ես այդ մասին, խոսքը այն մասին է, որ մենք այս պահին քիչ ունենք նման դեպքեր, որ մարդիկ դիմել են դատական կարգով, ստացել են անհետ կորածի իրավական կարգավիճակ, որ կարողանան արդեն հիմք ունենալ դիմելու հիմնադրամ։ Ես խնդրում եմ, որ նախագծում նշվում էր, որ 4-ը նախագծում նշվում էր նախորդ կառավարության նիստում։ Նախագծում նշվում էր, որ անհետ կորածի կարգավիճակով զինծառայողների ապահովագրության հիմնադրամ դիմում է ստացվել ընդամենը 4 զինծառայողի մասով, բայց նույն նախագծում էր նշված ինքս եմ կարդացել։ Եվ 1000 պլյուս հասկացեն չի մասին խոսքը, որտեղ նոր խոսքեր գնում 1000 անհետ կորածի մասին։ Բոլորովին ուրիշ բան եք հարցնում։ Նախորդ կառավարության նիստում Վաղարշակ Հարությունյանը ներկայացրեց նախագիծ, ըստ որի 6 ամսվա 300 000-ները վճարվելու են յուրաքանչյուր 9 ամիս, յուրաքանչյուր ամիս 300 000 դրամ։ Ահա։ Նույն նախագծի ամփոփաթերթում նշվում էր, որ 1000 պլյուս հիմնադրամին այս մինչև այդ պահի դրությամբ դիմել էր 4 զինծառայողի կարգավիճակ, անհետ կորածի կարգավիճակի կարգավիճակ ունեցող անձնավորություն, ընտանիքները։ Բայց նույն հիմնադրամում ես տեսա տվյալներ, որ 17 հոգի արդեն անհետ կորածի կարգավիճակով այդ հատուցումը ստանում է։ Ես չգիտեմ ինչ ամփոփաթերթի մասին է խոսքը, կծանոթանամ, միգուցե վերիբակա կամ այլ կերպ աշխատադրված, որովհետև մենք ընթացքում ունեցել ենք, որ անհետ կորածների թիվը ավելացել է, այսինքն ծնողները դիմաց չեն եղել, դեն շատ քիչ դեպքեր ենք ունեցել, որ ընթացքում ավելացել է թիվը։ Մենք այս պահին ունենք 275 անհետ կորածներ։